Ողջույն, առաջին ալիքի եթերում IT Հայաստանն է եւ ես Ռուբեն Եսեանն եմ այս ծրագրի հաղորդավարը։ Արդեն մի քանի ամիս է մենք ձեզ ներկայացնում ենք Հայաստանի ամենաարագ զարգացող ոլորտներից մեկի՝ տեղեկատվական տեխնոլոգիաների մասին պատմություններ եւ ներկայացնում մարդկանց, որոնք փոխում են աշխարհը։ Այս թողարկման ընթացքում նույնպես շարունակելու ենք խոսել եւ բացահայտել ՏՏ մարդկանց, ովքեր լուրջ, բայց վստահ քայլերով կերտում են IT Հայաստան։ IT Հայաստանի այսօրվա հյուրն է Service Titan Armenian ընկերության տնօրեն Աշոտ Տոնոյանը։ Orion Worldwide Innovation Armenian վերջերս ներկայացրել է բաս ամերիկյան ակսելերացիոն ծրագիրը։ Այցելելու ենք Smartology Digital Business Academy, որտեղ իրականացնում են թվային մարքեթինգի գործնական դասընթացներ։ Հայտնի է աշխարհի ամենաերիտասարդ կրիպտո միլիարդատիրոջ անունը եւ նրա կարողության չափը։ Վերջերս երբ իմացա, թե որքան է կազմում աշխարհի ամենաերիտասարդ կրիպտո միլիարդատիրոջ կարողությունը, սկսեցի ավելի լուրջ մտածել այդ երևույթի մասին։ Բայց մի կողմ թողնենք իմ մտորումները, ավելի լավ է դուք ճանոթացեք այս եւ մյուս լուրերին։ Այսպիսով Ethereum blockchain հարթակի եւ համանուն կրիպտոարժույթի հիմնադիր Վիտալի Բուտերինը դարձել է աշխարհի ամենաերիտասարդ կրիպտո միլիարդատերը։ Forbes-ը գրում է, որ 27-ամյա Բուտերինի կարողությունը գնահատվում է 333.520 Ethereum կամ 1.09 միլիարդ դոլար։ Ethereum-ի կապիտալիզացիան ներկայում կազմում է 387.6 միլիարդ դոլար, կրիպտոարժույթների շարքում զիջելով միայն Bitcoin-ին։ Նշեմ, որ սա առաջին անգամը չէ, երբ Բուտերինը հայտնվում է Forbes-ում, կրիպտոարժույթ ունեցող ամենահարուստ մարդկանց շարքում։ Telegram-ը iOS սարքերի համար նախատեսված բետա տարբերակում տեղադրել է երկար սպասված խմբային վիդեոզանգերի եւ վիդեոհեռարձակումների գործառույթը։ Այս մասին գրում է TechCrunch-ը։ Հեռարձակման ընթացքում հնարավոր է միմյանց ցուցադրել սմարթֆոնի էկրանը ու նախընտրած ֆայլերը։ Նշեմ, որ վերջերս Telegram-ը ներկայացրեց հերթական թարմացումը, որի շնորհիվ ձայնային չաթի հնարավորությունն արդեն հասանելի է անսահմանափակ թվով մասնակիցների համար։ Ինչ վերաբերվում է այս գործառույթին, ապա այն առաջիկայում հասանելի կլինի նաև Android օգտատերերի համար։ Clubhouse-ը ԱՄՆ-ում գտնվող օգտատերերի համար ներկայացրել է իր Android հավելվածը, իսկ առաջիկա շաբաթներին այն հասանելի կդառնա ամբողջ աշխարհում։ Այլ երկրների օգտատերերը կարող են նախապես գրանցվել Clubhouse-ի Edge-ում, Google Play-ում։ Հենց հավելվածը հասանելի դառնա իրենց երկրում, նրանք կստանան ծանոթություն։ Նշեմ, որ Android հավելվածի մշակման մասին Clubhouse-ը հայտնել էր դեռ այս տարվա հունվարին։ Այսուհետ եվրոպական երկրներում ապրանքներ վաճառողները կարող են ուղիղ վաճառք իրականացնել TikTok հարթակի միջոցով։ Այս մասին գրում է Bloomberg-ը։ Իհարկե, գործառույթը դեռ հասանելի է միայն սահմանափակ թվով վաճառողների համար, այն էլ թեստային ռեժիմում։ Իսկ թե երբ գործառույթը հասանելի կդառնա բոլորին, դեռ հնարավոր չէ իմանալ։ Վերջերս Proud Social-ը ներկայացրեց սոցիալական մեդիա հարթակներում հրապարակումներ անելու լավագույն ժամանակահատվածը։ Հետազոտությունը հիմնված է 20,000 սոցիալական հարթակների ցուցանիշների հիման վրա։ Օրինակ Facebook-ում հրապարակում անելու վատագույն օրը շաբաթօրն է։ Լավագույն օրերն են 3-շաբթին, 4-շաբթին եւ 5-շաբթին, իսկ լավագույն ժամերն են առավոտյան ժամը 9-ից մինչեւ 13:00։ Եթե դուք եք հետաքրքրված նման բաներով եւ ուզում եք նաեւ տիրապետել թվային մարքեթինգի մյուս բոլոր հմտություններին, ապա արժե որ ծանոթանաք Smartology Digital Business Academy-ի գործունեությանը։ Արտակ ջան, կպատմեք, թե երբ է ստեղծվել ձեր ընկերությունը եւ ինչպես է առաջացել ստեղծման գաղափարը։ Գաղափարը շատ պարզ էր, 2014 թվականից ընկերներով ունեինք թվային մարքեթինգի ու առաջխաղացման գործակալություն եւ 2014-16-ականներին թվային մարքեթինգը հատկապես սոցիալական ցանցերի հետ աշխատանքը որպես այդպիսին մասնագետներն էլ էին քիչ եւ արդյունքում ստացվում էր, որ մարդիկ ցեին մեզ մոտ 1-2 ամիս աշխատում էին, հետո դառնում էին չեմպիոն SMM-շիկ ու գնում էին ու որպիսի այդ կադրերի հոսունությունը ապահովենք, որոշեցինք հիմնել Smartology-ին որպես կրթական նախագիծ ու իրա հիմնական նպատակը հենց կարողանալ նրանում թվային մարքեթինգի եւ սոցիալական մեդիա մարքեթինգի ոլորտում մասնագետների պատրաստումը։ Ի սկզբանե ինքը թվային մարքեթինգի էր, հետո ժամանակի ընթացքում, երբ որ տրանսֆորմացվեց ու մարքեթինգը, հատկապես թվային մարքեթինգը դարձավ ավելի մեծ բան, քան սովորական բիզնեսների համար եւ սովորական
SMM-ի առաջ խաղացման ոլորտից դուրս եկավ, այդ ժամանակ արդեն որոշեցինք, որ մեր կրթական նախագծերը պետք է իրականացնենք ոչ միայն մարքեթինգին, նաև թվային բիզնեսի ոլորտում, որը իր մեջ շատ ավելի մեծ ներառումներ ունի, քան սովորական մարքեթինգային գործիքակազմը։ Իսկ ներկա պահին ինչով է զբաղվում ընկերությունը, ինչ ուղություններով է աշխատում եւ որ ընկերությունների հետ։ Ներկա պահին կրթական նախագծեր ենք իրականացնում հիմնականում անհատական կամ տարբեր ընկերությունների հետ համագործակցելով, սկսած կորպորատիվ դասընթացներից, աշխատակիցների վերապրոֆիլավորումից, վերապատրաստումից, վերջացած անհատական SMM դասընթացներ, գովազդ, մարքեթինգ, PR, նաև ինչ որ մի կերպ աջակցում ենք հենց մեր գործակալության agency-ի աշխատանքներին, որովհետև գործակալությունը որպես այդպեսին միշտ ունի կադրերի խնդիր եւ այդ կադրերի խնդիրը, կադրերի բացը լուծում ենք նաեւ մեր կրթական նախագծերով։ Նաեւ աշխատում ենք մի շարք տարբեր կրթական հաստատությունների հետ, ֆորմալ ոչ ֆորմալ, օրինակ վերջերս, բոլորովին վերջերս Պետական Տնտեսագիտական Համալսարանի հետ իրականացրեցինք ծրագիր, ինքը երամսյա էր, բայց շատ ավելի երկար տևեց, որովհետև ծրագիրը գծնագնդի էֆեկտով ավելի մեծացավ, որի արդյունքում, որ ծրագրի սկզբում 200-ից ավել ուսանող հայտագրվել էր ծրագրին մասնակցելու եւ ի վերջո 20 դիպլոմավորված ավարտեցին եւ իրենք դարձան մասնագետ, ովքեր որ թվային մարքեթինգի ոլորտում բիզնեսների համար կարող են խնդիրներ լուծել, աջակցել եւ տարբեր մարքեթինգային առաջխաղացումներ իրականացնել հենց թվային մարքեթինգի ոլորտում։ Ժամանակակից մարքեթինգը, հատկապես թվային մարքեթինգը, ինքը 24/7 ռեժիմով է, ու որպեսզի հաճախորդներին կարողանանք հասկանալ եւ ի վերջո հաճախորդներին, որտեղ ըստ էության մարքեթինգն ինչա, մարքեթինգը մարդկանց ձեր ապրանքը կամ ծառայությունը սիրել տալու process-ն է, ու այդ սիրո արդյունքում մարդը պետք է իր վարկը փոխի յոկուտ ձեզ, այսինքն ձեզնից գնի այդ ապրանքը կամ ծառայությունը։ Թվային մարքեթինգը այդ ամեն ինչը իրականացնում է խիստ հետևելով մետրիկային, որը որ տալիս են համաշխարհային գիգանտները, Facebook-ը, Google-ը, ու մշտապես այդ մոնիտորինգը, մշտապես թվային հարթակներում իրական ժամանակում հասկանալ, թե օրինակ ձեր կայքում քանի հոգի մարդ կա, քանի հոգի հենց հիմա գործարք արեցին, ոնց ընթացավ այդ մարդիկ, որտեղից եկան, ուր գնացին, հա, այդ իրենց ճանապարհը անցնելու, հաճախորդի ուղին հետևելու, track անելու գործընթացը էապես օգնում է, որ մենք հասկանանք, ու ամենակարևորը կարողանանք կանխատեսել մարդկանց վարկը, հաճախորդների վարկը իրանց հետագա գնումներում, ինչի՞ չէ, նաև մի քիչ օգնենք, որպեսզի իրանք մեզ ավելի շատ սիրեն ու իրենց վարկը գնումների նկատմամբ փոխեն իօքուտ մեզ։ Հայ հիմնադիրներ ունեցող հայկական առաջին unicorn միաերջուր ստարտափը Service Titan-ը վերջերս ստացավ $500 million ներդրում։ Service Titan-ի հայաստանյան գրասենյակը բացվել է 2018 թվականի դեկտեմբերին։ Այդ ժամանակ ընկերությունը Հայաստանում ուներ ընդամենը 5 աշխատակից եւ գնահատվում էր $1.65 միլիարդ։ Ինչ է փոխվել վերջին 3 տարիների ընթացքում Service Titan-ում եւ ինչպես են պատրաստվում ծախսել այդ $500 million։ Այս եւ այլ հարցերի մասին այսօր քննարկելու են Service Titan Armenian անկերության տնօրեն Աշոտ Տոնոյանի հետ։ Ողջույն Աշոտ ջան, մի փոքր նախ ուզում եմ պատմեք, թե որ ոլորտում է գործունեություն ծավալում Service Titan ընկերությունը։ Ողջույն Ռուբեն ջան, շնորհակալություն հրավերի համար։ Service Titan-ը ծրագրային ապահովում է, նախատեսված է տարային ծառայություններ մատուցող ընկերությունների համար։ Այսինքն այն օգնում է ավելի էֆեկտիվ կառավարել, օրինակ
երբ ինչ Service Titan օգտագործել է, մեր հաճախորդները կամ օգտագործում են ավելի հին ծրագրային լուծումներ, կամ ընդհանրապես ոչ մի լուծում, եւ ընդհանրապես թուղթի ու գրիչով են աշխատում։ Իսկ մեր ծրագրային ապահովման օգտագործելուց հետո իրենց եկամուտները մի քանի անգամ բազմապատկվում են։ Ես գիտեմ, որ ընկերությունը հիմնադրվել է 2013 թվականին Միացյալ Նահանգներում, մի փոքր կպատմեք նախապատմությունը։ Իրականում մինչ Service Titan-ը եղել է այլ ընկերություն, այլ ծրագրային ապահովություն նույն հիմնադիրներով, դա 2007 թվականից պատմություն ունի։ Իսկ 2013-ից այն պահն էր, որ հիմնադիրները որոշել էին արդեն ուղղակի իրենց գործ փնտրեին եւ գնային ինչ-որտեղ աշխատեն, եւ տեղի ունեցել ինչ ճակատագրական զանգ, որ իրենց ոնց որ ասած կապել է պոտենցիալ նոր մեծ հաճախորդների հետ, որի շնորհիվ իրենք արդեն ներկայացրել են նոր լուծումը, նոր տարբերակը, որը այսօր հենց Service Titan-ն է, եւ չնայած լուծումը դեռ գոյություն չուներ, բայց արդեն շատ մեծ հավանություններ արժանացել, եւ դրանից հետո արդեն մնում էր ուղղակի այդ ոնց որ ասած խոսք տված ծրագրային լուծումը ստեղծել եւ մատակարարել, որը տեղի ունեցավ։ Այսինքն ձեր սպառողները այն կազմակերպություններն են, որոնք զբաղվում են տնային ծառայությունների ապահովմամբ։ Այո, օրինակ համատեսյան համար, օրինակ Հայաստանում եւ էլեկտրիկ կամ սանտեխնիկա պետք, միշտ գտնում ես ինչ-որ ծանոթի կամ հարևան բարեկամի, իրականում ԱՄՆ-ում այդպես են, այնտեղ զանգում ես ինչ-որ ընկերություն, որը նման աշխատակիցներ ունի մեծ քանակով եւ ուարկում է, սպասարկում են, հետո հաշիվ են ներկայացնում եւ այլն։ Մեր հաճախորդները հենց այդ ընկերություններն են։ Ու ոլորտները բացի սանտեխնիկա, էլեկտրիկներ, կան նաեւ այլ ոլորտներ, ծխնելուզների մաքրում եւ այլն, ու մեր այդ սպեկտրը գնալով ավելի լայնանում է։ Գիտեմ, որ վերջերս Service Titan ընկերությունը ստացավ մոտ $500 միլիոն ներդրում։ Դա շատ ուրախալի փաստ է, կարծում եմ։ Ուզում եմ իմանալ, թե որտեղ եք պատրաստվում այդ ներդրումը օգտագործել։ Ներդրումը ինքը օգտագործվում է հիմնականում ընկերության զարգացման, այսինքն նոր շուկաներ գրավելու համար, հաճախորդների քանակը մեծացնելու համար եւ ծրագրային ապահովումը ավելի ճկուն դարձնելու համար, որպեսզի ավելի նոր ոլորտներ կարողանանք մտնել։ Նաև ուզում եմ իմանալ, վերջին ծանր շրջանը մեր երկրում պատերազմը եւ կորոնավիրուսը ինչ որ ձեւով անհրադարձել են ձեր գործունեության վրա։ Կորոնավիրուսը իրականում ոչ մի կերպ չի անհրադարձել, քանի որ մեր հաճախորդները նույնիսկ պանդեմիայի պայմաններում իրավունք ունեին աշխատելու, քանի որ իրենք համարվում էին կենսական ծառայություններ։ Իսկ պատերազմը իհարկե բոլորիս ամենաքիչը հենց հոգեբանական առումով իհարկե ոնց որ ազդեցություն ունեցել է, բայց դրա այդ մեկտեղ նաև մեր թիմը ուժեղ գտնվեց եւ այնպես արեց, որ որպեսի ընկերությունը նաև չտուժի։ Դա ինձ թվում է նաև համել ապացուցեց, որ նաև բացի նաև լավ թիմը, նաև ինձ թիմը ինքս այդպես ասացա դիմացքում։ Նաև տեղյակ եմ, որ ձեր ընկերությունում բոլոր աշխատակիցները հնարավորություն ունեն բաժնե տոմս գնելու, դա կարծես թե նոր մշակույթ է մեր իրականության մեջ, մի փոքր կուզեի դրա մասին պատմեք։ Հա, դա իրականում հենց Հայաստանում է նոր մշակույթ, օրինակ ԱՄՆ-ում դա նոր մշակույթ չի, իրականում դա է հենց գաղտնիքը, թե օրինակ Սիլիկոնյան հովտում, երբ որ կան Facebook-ներ եւ Google-ները, ինչպես են նոր ստարտափներ հայտնում եւ կարողանում իրենցից լավագույն աշխատակիցներին ներգրավել, դա հենց բաժնետում գնելու հնարավորության իրավունքն է, որը հաջողության դեպքում շատ-շատ մեծ գումարի կարող է վերաբերյալ։ Եվ վերջում ուզում եմ, որ ձեր խորհուրդը տաք այն մարդկանց ու ընկերություններին, ովքեր ուզում են հաջողության հասնել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Ամենակարևորը, որ սկսնակը ձգտի գնալ այնտեղ աշխատել, որտեղ ամենաշատը կարող է սովորել։ Ես նկատել եմ, կան սկսնակներ, որոնք ձգտում են գնալ, որտեղ ավելի շատ գումար են առաջարկում, բայց աճելու հնարավորությունները սահմանափակ են։ Առաջնայինը մասնագիտական ձևավորվելու վրա կենտրոնանալ, իսկ եթե որ դա արդեն լինի, ուղղակի ձեզ արդեն առաջարկները ուղղակի չկարնալու կողմնորոշում որ ընտրել։ Ինչպես եք կարողանում համակարգել ձեր աշխատանքը ձեր ընկերության գլխամասի հետ, որը գտնվում է Միացյալ Նահանգներում։ Մենք որպես գործատուել այդ արմով ճկունենք,
մեր մոտ ժամային ինչ որ սենց օրվա սկիզբի եւ վերջ սենց հստակ ժամեր չկա, այսինքն մարդիկ իրենց գրաֆիկը կարող են ազատ տնօրինել եւ ամեն ինչ անում ենք, որ այդ կոմունիկացիան տեղի ունենա, որովհետեւ գոնե օրվա մեջ գոնե 1-2 ժամ պետք է լինելու, որ իրար հետ կարողանանք շփվել։ Ձեր ընկերությունը աշխատում է դրսի շուկայի վրա, իսկ հայաստանյան շուկան դեռևս չգիտարկում։ Իրականում Հայաստանում այդ շուկան իմ իմանալով դեռ գոյություն ունենիս չունի։ Այսինքն ես այսօր չգիտեմ մի ընկերություն, որտեղ կարող են զանգարել եւ ասել իմ խողակը պայթել է, խնդրում մասնակետ ուղարկեք, հա։ Ինձ մամ, բայց մի օր երևի կհասնենք դրան։ Նաև կուզեի պատմեք, թե մեր օրերում ինչ մարտահրավերների հետ եք բախվում եւ ինչպես եք հաղթահարում այդ ամենը։ Համարում եք մարտահրավերը դա տաղանդների առկայությունն է, որը նաեւ փոխկապակցված է կրթական ոլորտի հետ, բայց միշտ այդ խնդիրը նոր չի, հենց ես մի ունի 15 տարի գիտեմ նրա մասին եւ նաեւ մեր նման ընկերությունների շնորհիվ դա ինչ որ չափով լուծվում է, հա, այսինքն ունելի ընկերություններ են այդ տաղանդների կրթությամբ զբաղվում, որը մենք ինքներս ենք զբաղվում եւ պատրաստվում ենք շատ ավելի մեծ մասշտաբով զբաղվել։ Եվ երկրորդ մարտահրավերը երևի ստաբիլությունն է երկրում, որը ցանկացած արտասահմանյան ընկերության համար մտածելը տեղի է տալիս։ Շատ լավ, շնորհակալություն շատ հետաքրքիր հարցադրույցի համար։ Շնորհակալություն, շնորհակալ։ Orion Worldwide Innovation Armenian ամերիկյան համանուն ընկերության մասնաճյուղն է Հայաստանում։ Ընկերության հիմնական գործառույթներից է գտնել եւ ապահովել ստարտափերի զարգացման համար թիրախավորված հաճախորդների։ Orion Worldwide Innovation Armenian տոնում է իր գործունեության 1 տարին, այդ ընթացքում ներգրավելով ավելի քան 4 միլիոն դոլարի ներդրում։ Orion-ում արդեն մեզ են սպասում։ Orion Worldwide Innovation Armenian հիմնադրվել է 2020 թվականի հունիսին։ Մենք ներկայացնում ենք Նյու Յորքյան Orion Worldwide Innovation ընկերությունը, որի համահիմնադիրը Էմա Առաքելյանն է։ Մեր գործունեության հիմնական նպատակը հայկական էկոսիստեմի, ստարտափ էկոսիստեմի զարգացմանը նպաստելն է, հայկական ստարտափների մուտքը միջազգային շուկա ապահովելը։ Մեր նպատակին հասնելու համար աշխատում ենք BHJ Accelerator-ի հետ։ Այս 1 տարվա ընթացքում համատեղ աշխատանքների միջոցով նույնականացնել ենք ավելի քան 1200 ընկերություն, որոնցից 71-ը անցել է մեր акселераցիոն ծրագիրը։ 1 տարվա աշխատանքների միջոցով մեր 3 ընկերությունների համար կատարվել է ավելի քան 37 միլիոնի fundraising։ Աշխատում ենք ինչպես տեղական, այնպես էլ միջազգային ներդրողների հետ, venture-ային ընկերությունների եւ # ներդրողների հետ։ Մեր պորտֆոլիոում կան ինչպիսի ընկերություններ, ինչպիսիք են TS Vision, Metaplanet-ը, Argonautic Ventures-ը, Orion Worldwide Innovation Armenian, BHJ Accelerator-ի հետ համատեղ պատրաստում ենք սեպտեմբերին թողարկել Unicorn Academy-ը, որը կպատրաստի նեղ մասնագետներ մեր future unicorn-ների համար։ Մեր հաճախորդներից է, մեր ընկերություններից է, որոնց համար իրականացվել է fundraising, ամերիկյան Embodied ընկերությունը, որի հիմնադիրը ազգությամբ հայ է, որոնք ներկայացնում են Moxie աշխարհում առաջին social emotional ռոբոտները, որոնք կարող են երեխայի համար լինել ժամանակակից ընկեր եւ նրանց հետ իրականացնել ավելի արդյունավետ ժամանակ։ Արհեստական բանականության միջոցով փորձում ենք կարդալ էմոցիաները եւ ժամանակի հետ համատեղ ինֆորմացիայի փոխանակում կատարել։ Մեր ստարտափներից է նաեւ Skyla ընկերությունը, որը այսօր մեզ հյուրընկալել է եւ կարող եք ծանոթանալ նրանց product-ին, որը արհեստական բանականության միջոցով փորձում է կանխել ապագա վտանգները եւ լուծել վտանգավոր երևույթները։ Մեկնույթը, որ շատ կարեւոր է աշխարհին, դերեփերյալ է համագործակցային դեսուչունը։ Այսինքն սուրվեցունելը համագարկիչները, որ տեսնեն Skyline team-ը շատ ուժով սևով կաշխացուն է ասի աբահովության ոլորդը, որ գրագը կամ զենքը կամ վտանքը տեսնվի այնքան ավելի առակ։ Նաև Moxie-ն, որ ռոբոտ մենե սարկված է embodied գազմագերբությունը, կհետևի եւ կխոսի անցերուն հետ։ Քանթե 1 կամ 2 նախատասություն 10 րոպե անտատա։ Իսկ երրորդը կոգնեզը նույնպես կկործածե համագարկիչին դեսուչունը, որ սորվեցուն է համագարկիչը, գարտա ֆինանսական թուղթերը,
Ուրեմն այս ծավալով եւ այս քիմիական հիմքի վրա շատ փայլուն գազմագերբությունները գմենցնան։ Սկայլան արհեստական ինտելեկտի վրա ստեղծված ծրագիր է, որի հիմնական նպատակն է հասանելի դարձնել անվտանգությունը մասնավոր սեկտորներին։ Մեր հիմնական ուղղվածություններն են առարկաների հայտնաբերումը, որի մեջ մտնում է տարբեր զենքերի, ինչպես նաև կոմունակի անցած տվյալ հատվածում գտնվելու կամ չգտնվելու կարգավորումը, ինչպես նաև վարկագծի ճանաչումը, որի մեջ մտնում է օրինակ խանութներից, շոփինգ մոլերից կամ ասենք տաղավարներից գողությունը, ինչպես նաև գրիվը ցանկացած տեղում, նաև կրակի եւ ծխի հայտնաբերումը։ Դե ի՞նչ սա IT Հայաստանի այս եթերաշրջանի վերջին թողարկումներ, բայց հիշեք, որ մեր հրաժեշտը ժամանակավոր է, իսկ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը շարունակում է զարգանալ աննախադեպ արագությամբ, այնպես որ դրա հետևից դեռ հասնելը պետք։ Լավ եղեք։